Նախընտրական քարոզարշավի շրջանակներում Վանաձորի գլորիա կարի ֆաբրիկա այցելեցին հայ հեղափոխական դաշնակցության կողմից առաջադրված տեխնացուները։ Նրանք հանգամանորեն ներկայացրեցին իրենց նախընտրական ծրագիրն ու պատասխանեցին աշխատակիցներին հուզող հարցերին։ Կիրթ բարեկեցիկ գրավիչ կարգախոսով հանդես եկող տեխնացուներն անդրադարձան քաղաքի պրոբլեմներին, այն է՝ լուսավորություն, փողոցների բարեկարգում, աշխատատեղերի ստեղծում, սպասարկման ոլորտի զարգացում և այս ամենը առավելապես դրսի կապերի և հնարավորությունների շնորհիվ։ Կանանց բոլորից լավ կհասկանա հենց կինը։ Այսօր մենք ունենք 60%-ից ավելի բարձրագույն կրթությամբ կանայք, որոնց ձայնը լսելի պիտի դառնա, իր խոսքում նշեց Արմենուհի Գյուրեղյանը։ Գիտեք ինչ, մեր կանայքը, ես միշտ ասել եմ, որ կանայք իրենց մեջ հզոր ներուժ ունեն, և հարցերը բարձրացնելու և հարցերի լուծումներ առաջարկելու տեսանկյունից, և նաև բավականին մեծ պատասխանատվություն իրենց վրա վերցնելու։ Գլորիայում աշխատող ֆաբրիկայի կանայք նույնպես այդ կանանցից են, և տեսեք, նրանք հարցեր էին բարձրացնում, որոնք միգուցե այլ հանդիպումների ժամանակ չեն բարձրացվում։ Կանայք իրենց աշխատանքի, իրենց կյանքի փորձում շատ ավելի մեծ երևիտ է սոցիալական հիմնախնդիրների հետ են առնչվում, և այդ սոցիալական հիմնախնդիրները նրանց հուշում է ավելի քիչ վստահել, հա, և ընտրություններին, և ընտրությունների ընթացքին, և խոստումներին, կուսակցությունների, բայց մեր կուսակցությունը երբևիցե իր խոստումները բարձի թողի չի հրաժարվել իր խոստումներից, երբևիցե չեն կատարվել խոստումներ, որոնք չեն արվել խոստումներ, որոնք չեն կատարվել, միշտ վճռական է եղել մեր կուսակցությունը, միշտ իրատեսական ծրագրերի մասին է խոսել, և միշտ հետևողական է եղել, որպեսզի այդ ծրագրերը իրականացվեն, կյանքի կոչվեն։ Այս ամենից բացի սպասվում է լուրջ ներդրումների հոսք Վանաձորի կենսամակարդակի բարձրացման համար։ Շեշտը դրվեց երիտասարդական ներուժի և քաղաքի երիտասարդների ակտիվության վրա։ Այսօր դաշնակցությունը մի ճիշտ որոշում է կայացրել և ներգրավում է նաև երիտասարդությանը այդ հայրենասեր գործին, քանի որ բոլորս էլ գիտենք, որ 1918 թվականին, երբ դաշնակցությունը ստեղծեց երկիր, Հայաստանի Հանրապետություն, դրանից առաջ մեկ էլ 1000 տարի առաջ էինք երկիր ունեցել, այսինքն պետք է նաև գոհ լինենք դրանից։ Այսօր դաշնակցությունը պատրաստվում է ինչ-որ մեկ քաղաքի օրինակ ցույց տալ, վերցնել թիմ կառավարման մեխանիզմը իր ձեռքը և այդ օրինակը ցույց տալ, թե ինչպիսին կլինի Հայաստանը, եթե դաշնակցությունը լինի իշխող կուսակցություն։ Կարող բանվորուհիներին հետաքրքրեց հատկապես հաշմանդամներին աշխատանքով ապահովելու խնդիրները։ Տեխնացուները խոստացան այս հիմնահարցին էլ պատշաճ ձևով անդրադառնալ։ Հանդիպումները շարունակվում են։ Դավիթ Անտոնյան, Մարիամ Գալոյան, Վանաձոր, հեռուստաընկերություն։